Ողջույն, այսօր Սիվիլենթի տաղավարում զրուցելու եմ Թուրքագետ ակադեմիկոս Ռոբեն Սաֆրասյանի հետ և խոսելու ենք Թուրքիի ներքին և արտաքին քաղաքական օրակարգային կարևոր հարցերից։ Բարևձե՛ս, պարոն Սաֆրասյան, շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Սաֆրասյան, նոյեմբերի 12-ին տեղի ունեցավ Թուրքալեզու պետությունների համագործակցության խորհրդի հերթական նիստը, որտեղ դրվել էր խորհուրդը կառույցը թուրքական պետությունների կազմակերպության վերածելու հարցը և քննարկվել էր 2040 թվականի տեսլականը։ Իդեպ այնտեղ առաջին անգամ դիտորդի դերում էր Թուրքմենստանը, որը նախկինում համարվում էր կամ հանդես էր գալիս չեզոք դիրքերից, և հիմա հաշվի առնելով մասնապես Արցախյան պատերազմից հետո Թուրքիայի հեղինակության բարձրացումը և ստեղծված նոր հնարավորությունները, կարող ենք ասել, որ Թուրքիան արդեն գործնականում սկսել է մեզտեղ տալ այդ կառույցին, և այդ կառույցը էական փոփոխությունների շեմին է գտնվում։ Մեկ հանգամանքի վրա ես կանգ առնեմ, հետո արդեն կանցնեմ ընդհանուր կառույցի բնութագրմանը։ Այդ նիստի ժամանակ հետևյալ ուրեմն իրադարձությունը տեղի ունեցավ. Ալիևը, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը պարգևատրվեց հատուկ շքանշանով այն բանի համար, որ նա հաջողությամբ կարողացել է այդ պատերազմը վարել և հաղթել Արցախին։ Այսինքն, ես համոզված եմ, դա կազմակերպել էր Թուրքիան, այդպիսով քայլ է արվում այդ կազմակերպությունը, թուրքական կազմակերպությունը ծառայեցնելու Թուրքիայի և Ադրբեջանի շահերին։ Դա ես համարում եմ սիմվոլիկ իրադարձություն։ Ինչ վերաբերում է ընդհանուր առմամբ այդ կազմակերպությանը, սրանից մի քանի ամիս առաջ Թուրքիայի բարձրագույն ղեկավարության ներկայացուցիչները հանդես էին գալիս հայտարություններով, որտեղ նշում էին, որ ժամանակն է, որ այն խորհուրդը, թուրքական թրքի կաունսլ, վերաձևվի և ենթարկվի վերափոխումների և դառնա թուրքական միություն, թրքիկ յունիոն, և որպես օրինակ բերում էին եվրոպական միությունը, բայց դա տեղի չունեցավ։ Ես համոզված եմ, տեղի չունեցավ այն պատճառով, որ մեծ ճնշում գործադրվեց Թուրքիայի վրա աշխարհի տարբեր կողմերից, և ես չեմ բացառում, որ նույնիսկ իր դաշնակիցների կողմից, որոնք բացասաբար մոտեցան այդ գաղափարին, դրա համար Թուրքիան ստիպված էր մեկ քայլ ետ գնալ և այդ միությունը, ասպես ավելի հեռավոր նպատակ դիտարկելով, գնում են առաջ փոքր-փոքր քայլերով, անվանեցին կազմակերպություն, որը որոշչապով բարձրացնում է ինտեգրացիայի մակարդակը։ Սա առաջինն էր, որ ես ուզում էի նշել, այսինքն պանթյուրքիստական գաղափարների իրականացումը այն ձևի, ինչպես որ դա ձգտում է անել Թուրքիան, բացասական վերաբերմունք է առաջացնում աշխարհի տարբեր կողմերում, այդ թվում ես ենթադրում եմ նաև Թուրքիայի հզոր դաշնակիցների շրջանում, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգների։ Դա մեկ։ Երկրորդը, այս կազմակերպությունը իհարկե ծառայում է Թուրքիայի շահերին, և Թուրքիան այս կազմակերպությունը դեռևս սրանից մոտ 20 տարի առաջ նախաձեռնելով, մի քիչ ավելի քիչ իհարկե, նախաձեռնելով, նա նպատակ ուներ ոչ միայն պանթուրքիստական գաղափարները սկսել իրականություն դարձնել, այլ նաև օգտագործել պանթյուրքիզմը որպես գաղափարախոսություն, որպես քաղաքականություն, այդ կազմակերպությունը իր տեղը և դիրքը աշխարհում ուժեղացնելու և բարձրացնելու համար։ Ըստ էության, ես համոզված եմ, Թուրքիան կդնի առևտրի սեղանի վրա իր դաշնակիցների հետ, առաջին հերթին Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ այդ կազմակերպությունը, եթե նա ավելի սկսի կայանալ և կներկայացնի որպես ինքը մի երկիր, որը ղեկավարում է այդ դաշինքը, և նրա, ասպես ասած, առաջնորդն է, և դրա կփորձի օգտագործել որոշակի զիջումներ Ամերիկայի Միացյալ Նահանգներից ստանալու համար։ Ինչու, որովհետև ըստ էության այդ կառույցը, որ հիմա ավելի բարձր ինտեգրման մակարդակի է հասնելու, գործելու է հիմնականում այն տարածաշրջանում, որտեղ ուժեղ է առաջին հերթին Չինաստանի ազդեցությունը, այսինքն կանտոնում կենտրոնական Ասիան,
եւ նաեւ որոշ չափով դերևս մնում է Ռուսաստանի ազդեցությունը։ Ըստ էության Թուրքիան ներկայացնելու է արևմուտքին, որ իր այդ կազմը, իր նախաձեռնությամբ այդ կազմակերպությունը, որ գնալով ուժեղանա, պետք է թույլատրի կենտրոնական Ասիայում Չինաստանի եւ Ռուսաստանի ազդեցությունը, այսինքն այն պետությունների, որոնք դիտարկվում են արևմուտքի կողմից որպես ախոյաններ ներկապուլում։ Այսինքն այս տեսակետից Թուրքիան մի նոր հարթություն է փորձում միանգամայն բարձրացնել պանթյուրքիստական գաղափարները։ Պանթյուրքիստական գաղափարները իրականացնելով քայլ առ քայլ նա նաև փորձում է դրանից որպես պետություն օգուտ ստանալ։ Եվ սա Էրդողանի քաղաքականությունն է։ Գիտեք, մի հանգամանքի վրա էլս ուզում եմ կանգ առնեմ, հարցումները արդեն անցնենք, այսպես անցնում ենք ներքին քաղաքականության, բայց կապված է դա։ Հարցումները ցույց են տալիս, որ պանթյուրքիստական ազգայնական շարժում կուսակցության ՄՀՊ Միլիչի Հարեկետ Պարտիսի վարկանի շանկում է ապրում։ Եվ էականորեն։ Էականորեն, հիմա մոտ 7% է։ Ինչի հետ է դա կապված։ Դա կապված է իմ բնութագրմամբ այն հանգամանքի հետ, որ արդեն Էրդողանն է սկսում դիտարկվել պանթյուրքիստական գաղափարների որպես կրող առաջնորդ, եւ այդպիսի մտածելակերպ ունեցող ընտրողները Թուրքիայի գերադասում են իրենց ձայնը տալ Էրդողանին եւ իր կուսակցությանը, որոնք ավելի մեծ են, ավելի հզոր են, այլ ոչ թե Բադևլետ Բահչելին եւ իր այդ պանթյուրքիստական կուսակցությանը, որը խոշոր կուսակցություն չի։ Այսինքն հետաքրքիր փոփոխություն է տեղի ունենում նաև Թուրքիայի ներքին քաղաքական կյանքում կապված պանթյուրքիզմի հետ։ Ընկալի ասել, որ Էրդողանը իր անձով ստվերում է ինչ-որ առումով արդեն Բահչելին պանթյուրքական։ Եվ ստվերում է, եւ մյուս կողմից իմ դիտարկումներով եւ նաև այդպես նման ուրիշ դիտարկումներ էլ կան, փաստորեն Էրդողանի համար հոգեվոր հայր է դարել Դևլեթ Բահչելին, որը թուրքական քաղաքականության վետերան է, տասնյակ տարիներ այսպես այդ քաղաքական կյանքի ակտիվ գործիչներից է։ Մեկ հանգամանքի վրա էլ ես կանգ առնեմ։ Ինձ դեռևս սրանից մոտ 10 տարի առաջ հաջողվել է, այսպես բաց աղբյուրները ուսումնասիրելով, հայտնաբերել, որ Էրդողանը եղել է մի ջեմաաթի, ջեմաաթները դրանք ավելի փոքր կազմակերպություններ են, մոլերանտ մահմեդականների եղբայրություններ, որոնք մտնում են թարիքատների մեջ, ավելի խոշորների մեջ։ Օրինակ ամենախոշորը Նախշիբենդի թարիքատն է Թուրքիայում։ Եվ նա եղել է մի ավելի փոքր կազմակերպության ջեմաաթի անդամ, Իբրահիմ Փաշա կամ Իբրահիմ Փաշայի որդիներ, որտեղ ունեցել է իր հոգևոր երկու ուսուցչի։ Նույնիսկ հաջողվել էր հայտնաբերել այդ ուսուցիչների անունները։ Հիմա նա հետո իր սովորության համաձայն կռվեց, դուս եկավ այդ ջեմաաթից։ Հիմա ես կարծում եմ, որ նրա համար այդ հոգևոր ուսուցչի դերակատարումը, այն երկու հոգևոր ուսուցիչներից կրոնական մոլերանդության առումով, կատարում է Դևլեթ Բահչելին որպես պանթուրքիզմի գաղափարախոսության հիմնական այս տասնյակ տարիներ Թուրքիայում առաջնորդ դրոշակակիր։ Դրոշակակիր, այո։ Պարոն Սարգսյան, իսկ դուք զուգատիպություն եք համարում այն փաստը, որ Դևլեթ Բահչելին այդ հանրային նկարը քարտեզով, որ նվիրեց Էրդողանին, նվիրեց հենց թուրքական խորհրդի նիստից հետո, թե սա կապ չունի կապ։ Չէ, հենց կապ ունի, հենց կապ ունի, հենց այդ դա է։ Արիթը, արիթը դա է։ Հայտնի է, որ Դևլեթ Բահչելին, այսպես ասած, տարիներ շարունակ աշխատել է այդ քարտեզի վրա։ Չնայած դժվար է պատկերացնել ինչ կա աշխատելու, որտեղ Թուրքիայում նմանատիպ քարտեզներ շատ կան։ Շատ կան։ Տարբեր տեսակի, Հայաստանի վերաբերյալ։ Մենք կանդրադառնանք դեռևս ներքին քաղաքականության շատ հետաքրքիր թեմայի, մասնապես Էրդողանի վարկանիշի խոսում են անկման պարագայում։ Ենք ուզեի հարցնել, որ Էրդողանը խորհրդի նիստին կարծեք թե ակնարկեց, որ դժգոհ է անդամ պետությունների, թուրքալեզու պետությունների միջև տնտեսական զարգացվածության աստիճանի վերաբերյալ, որտեղ ապրանքաշրջանառությունը մի փոքր անկում է ապրել և համեմատություններ անցկացրեց,
Եվ նաև շեշտեց հաղորդակցությունների թեման եւ առանձնացնելով տրանսկասպիական ուղին եւ որը հարավային գազային միջանցքի մաս է եւ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը։ Կուզեի հարցնել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը շատ կարեւոր է միջ թուրքալեզու պետությունների համար, թե դա ծառայում է հիմնավորապես Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերի համար, մասնապես ցամաքային ճանապարհով նրանց միացմանը։ Հավելեմ, որ նաեւ Ալիևն է բարձրացրել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի խնդիրը։ Ու ոչ այլ պետություններ։ Ոչ այլ պետություններ իր ելույթում։ Սա վկայում է այն մասին, որ այո, այդ միջանցքը, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը, դա կարևոր է եւ պանթյուրքիստական ծրագրերի համար, բայց նաեւ կարևոր է եւ կարևոր է առաջին հերթին Թուրքիայի եւ կոնկրետ Ադրբեջանի համար։ Եվ մեկ հանգամանք էլ ես նշեմ, որ սրանից մոտ մի 2-3 շաբաթ առաջ, ավելի շատ մոտ 1 ամիս արդեն անցել է, Թուրքիայի պետական ռադիո եւ հեռուստատեսության կազմակերպությունը ԹՌՏ-ն արտասահմանի համար տրվող իր հաղորդումների կայքի վրա դրել էր մի քարտեզ անգլերենով, որտեղ Զանգեզուր կորիդոր անվանվում էր ողջ Սյունիքը։ Բանը լավ է դեպի հյուսիս։ Այսինքն սա նրանց վերջնական նպատակն է, նրանք ասելով Զանգեզուր կորիդոր ոչ միայն բուն կոմունիկացիաներն են հասկանում, այլ ողջ Սյունիքը։ Շատ հետաքրքիր է, ձեր թույլտվությամբ հավելեմ, որ գրած է Զանգեզուր կորիդորը, բայց Մեղրիով ճանապարհը հատուկ նշված է, այսինքն դա է նշված ամբողջ կորիդորն է։ Այո։ Պարոն Սաֆրազյան, հեղինակավոր մի շարք մասնակիցներ նշում են, որ Էրդողանի վարած քաղաքականության հետևանքով Թուրքիան Անկարան կարծեք թե մեկուսացած է, որովհետև իր դեմ է դրամատել մի շարք ուժերի Վաշինգտոնին, Մոսկվային եւ ձևավորվում են նոր հակաթուրքական դաշինքներ, կոալիցիաներ։ Սա իսկապես այդպես է, թե երևացող մի կողմն է, եւ եթե այդպես է, որքանով է դա կարեւոր Էրդողանի համար։ Ես չեմ կիսում այդ մտածումը։ Չեմ կիսում այդ մտածումը, այո, Թուրքիան բավական իր այդ ծավալապաշտական, ագրեսիվ, ավանտյուրիստական արտաքին քաղաքականությամբ բավական այսպես պետությունների լարել է իր դեմ։ Մենք տեսնում ենք այդ օրինակները, ասենք սկսած Եգիպտոսից, արդեն ավանդականները, չեմ ասում Կիպրոս, Հունաստան եւ այլն, եւ ասենք վերջացած Սաուդյան Արաբիայով կամ Միացյալ Արաբական Էմիրություններով։ Բայց ինչ վերաբերում է այդ հատվածին պետությունների, որոնք Թուրքիայի հետ հիմա կարծես թե ունեն լարված հարաբերություններ, բայց նաև գնում է այսպես չերևացող գործընթաց, որն է դա հատուկ ծառայությունների մակարդակով Թուրքիան այդ պետությունների հետ սկսում է հարաբերությունները կարգավորել։ Թուրքիայի հատուկ ծառայության հետախուզական ազգային հետախուզական ծառայության ղեկավարը Ֆիդանը, որը պես ինքը PhD ունի։ Եվ ազդեցիկ դեմքերից է, չէ՞, համարում Էրդողանին։ Եվ ազդեցիկ դեմք է, ինքը նույնիսկ ուզում էր մտնել ներքին քաղաքականություն, խորհրդարանի պատգամավոր դառնալ, Էրդողանը թույլ չտվեց, հետո է ստիպած հետ եկավ Ֆիդանը։ Այն նա ակտիվ է եւ մենք տեսնում ենք, որ այդ ակտիվությունը արդյունքներ է տալիս։ Օրինակ արդեն սկսվում է Թուրքիայի եւ Եգիպտոսի միջև այն լարված հարաբերությունները, որ կային, այդ հարաբերությունների այդ լարվածության բավական մեղմացում։ Նմանատիպ գործընթացներ կապված են արաբական աշխարհի այլ երկրների հետ, որոնց հետ Թուրքիայի հարաբերությունները լարված էին, եւ նաեւ Իսրայելի հետ։ Իսրայելի հետ ես կարծում եմ, որ չնայած եղել են այս տասնամյակների ընթացքում լարվածության շատ ասպես մեծ աստիճան ունեցող շրջաններ, բայց միշտ պետությունները, այդ երկու պետությունները պահպանել են իրենց կապերը հատուկ ծառայությունների մակարդակով, եւ դա տալիս է արդյունքները, վերջերս տեղի ունեցավ առաջին ասպես աշխատանքային քննարկումը հեռախոսազրույցի ձևով Էրդողանի եւ Իսրայելի նոր ընտիր վարչապետի միջև։ Այնպես որ ես կարծում եմ, որ այդ խումբը երկրների Թուրքիայի տարածաշրջանային հարևանները եւ մրցակիցները
Թուրքիան կարողանում է նրանց այդ հարաբերությունները կարգավորել օգտագործելով հատուկ ծառայությունները, նրանք էլ են շահագրգռված Թուրքիայի հետ հարաբերությունները շատ չսրելու մեջ, որտեղ վերջիվերջո տարածաշրջանում Թուրքիան կարևոր ուժ է։ Եվ օրինակ Իրանն էլ այդ թվին է պատկանում։ Տեսանք ինչպես ծրվեցին հարաբերությունները, հիմա գնում է արդեն նորմալացում եւ լարվածության թոթափում։ Այո։ Մյուս խումբը երկրների դա Թուրքիայի դաշնակիցներն են արևմտյան, որոնց հետ մենք տեսնում ենք վերջին շրջանում մանավանդ նույնպես հարաբերությունները գալիս-գալիս հասնում են բավական, այսպես թվացյալ լարվածության բարձր մակարդակի, բայց մեկ էլ հետ են գնում։ Նկատի ունենք եւ առաջին Ֆրանսիան, Ֆրանսիան Մակրոնին ինչպես վիրավորեց Էրդողանը։ Ոչ միայն Ֆրանսիան, Գերմանիայի հետ նմանատիպ մի քանի տարի առաջ էլ վիրավորել էր Մերկելին։ Բայդենի մասին ինքը շատ վատ է արտահայտվել, բայց փաստը մնում է փաստ, որ այդ երկրները, Թուրքիայի դաշնակիցները չեն դադարում Թուրքիային համարել իրենց դաշնակից, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ ՆԱՏՕ-ն եւ Եվրոպայի, Արևմտյան Եվրոպայի կարևոր երկրները, որովհետև Թուրքիան այնպիսի երկիր է, որը եւ տարածաշրջանային առումով կարևոր է, եւ ռազմական առումով, եւ տնտեսությունը բավական արդեն 16-րդ, 17-րդն է աշխարհում, եւ նրանք դա հաշվի են առնում։ Քաղաքականությունը դա այսպես հաշվարկի վրա է հիմնվում, այդ էմոցիոնալ Էրդողանի պորտկումները կամաց-կամաց հարթվում գնում են վերջին օրինակ այն 10 դեսպաններն էին, որոնց պահանջեց Էրդողանը, որ լքեն Անկարան, լքեն Թուրքիան, որտեղ իրենք իրենց թույլ էին տվել, այսպես ասած, պաշտպանել Քավալային, այդ հայտնի թուրք գործչի, բիզնեսմենին, մտավորականին, որը հիմա Բանտում է գտնվում։ Էրդողանը նրանց վիրավորեց, պահանջեց, որ ետ վերադառնան, բայց դա հարթվեց։ Վերջո նրանք ետ քայլ կատարեցին։ Հարթվեց, չէ, թուրքերն էլ իհարկե ասացին, որ նման հայտարարությունները իհարկե ընդունեցին, որ շատ սուր էին, բայց դա ընդհանուր Թուրքիայի ներքին գործն է, իրանք չպետք է խառնվեն, այսինքն հարթվեց։ Այսինքն չեք հիշում, որ Էրդողանը միայնակը եւ այնուամենայնիվ ունի դաշնակիցներ։ Իհարկե, իհարկե, Թուրքիան ՆԱՏՕ-ի շատ գործունյա անդամ է, եւ երբեք ինքը ոչ մի առիթ չի տվել, որ ՆԱՏՕ-ն կասկածի դա դնի նրան նաև հավատարմություն։ Չի եղել նման բան Ամերիկայի Միացյալ Նահանգների աշխարհառազմավարական առումով, գեոստրատեգիկ առումով իհարկե դաշնակիցն է, կարևոր դերակատարում ունի Մերձավոր Արևելքում, Կենտրոնական Ասիայում, կան իհարկե խնդիրներ, բայց դա մնում է այդ կարևոր դերը Թուրքիայում արևմտյան որպես դաշնակցի դա պահպանվում է։ Ես համոզված եմ, Թուրքիան ամեն ինչ կանի, որ այդ դերակատարումը չկորցնի, որտեղ ինքը շահագրգռված է դրանում։ Շատ լավ, պարոն Սաֆեցյան, Թուրքիան տևական ժամանակ է, ինչ Թուրքիայում կատան տեսական ճգնաժամ, լիրան արժեզրկվում է, նաև պաշտոնակություններ են հետևել, Կենտրոնական Բանկի ղեկավար եւ այլք, եւ հիմա շատերը նշում են, որ սա նաև կարող է հանգեցնել նրան, որ արտաքին քաղաքականության դաշտում Թուրքիան պասիվ քաղաքականություն որդեգրի։ Դուք կիսում եք այդ կարծիքը։ Գիտեք, վերջերս ես ծանոթացա մի շատ հետաքրքիր հետազոտության հետ արևմտյան վերլուծական կենտրոններից մեկի, որոնք հետևյալ ուրեմն գրաֆիկն էին կազմել, եւ որից երևում է, սուղակի ափսոս չբերեցի հետս, որ երբ որ Թուրքիայում տնտեսական դրությունը, իհարկե ճգնաժամի մասին դեռևս վաղ է խոսել, լիրայի ճգնաժամը, ֆինանսական ճգնաժամը, գահավիժում է լիրան շատ արագ տեմպերով, եւ դա նաեւ, գիտեք, միջև անցնեմ դրան, պայմանավորված է Էրդողանի մոտեցումներով։ Ինքը ուղղակի ճնշում է գործադրում Կենտրոնական Բանկի վրա եւ պահանջում է, որ արհեստականորեն բանկերը, որ տրվում են, այդ տոկոսը իջեցվի։ Եվ դա գիտեք ինչպես է հիմնավորում, դա հիմնավորում է իսլամի տեսակետից, որտեղ իսլամը արգելում է տոկոս վերցնել։ Հա, եւ Էրդողանը, որպես իսլամիստ, ինքը աշխարհություն, այո, դա արգելում է։
Ինչպես որ Էրդողանի այսպես դա արդեն անձնական իր մտածումն է, որ իհարկե մեծ վնաս է բերում Թուրքիային ու հասարակ քաղաքացիներին։ Բայց այդ գրաֆիկը, որ ես նշեցի, հետաքրքիր ուրեմն զուգադիպություն է ցույց տալիս։ Երբ տնտեսական դրությունը Թուրքիայի վատանում է, այ հենց այդ ժամանակ Թուրքիան իրականացնում է մի որևիցե ակտիվ քայլ արտաքին քաղաքականության մեջ։ Մասնավորապես դրա հետ է կապվում Թուրքիայի հերթական առաջին թե երկրորդ ներխուժումները հյուսիսային Սիրիա, հետո Թուրքիայի քաղաքականությունը Լևանտում, արևելյան միջերկրական ծովի շրջանում, էլի դա համընկնում է երկրում տնտեսական դրության մի վատթարացման հետ։ Այսինքն կարելի է ենթադրել, որ երբ որ տնտեսական դրությունը Թուրքիայի վատանում է, Էրդողանը արտաքին քաղաքական բնագավառում իրականացնում է ինչ-որ մի այսպես գործողություն, որը թուրք հասարակ այսպես բնակիչներին, Թուրքիայի քաղաքացիներին ստիպում է, որ նրանք մի քիչ մոռանան իրենց այդ դժվարությունները, տնտեսական ուշադրությունը, այսինքն շեղելու։ Ուշադրությունը շեղելու, այո, դա ամեն դեպքում շատ երևում է հստակ։ Այնպես որ հակառակը ոչ թե Թուրքիան կպասիվանա, ակտիվանա։ Եվ վերջին հարցը, տնտեսական ճգնաժամի պայմաններում շատերն են ասում, որ Էրդողանի դիրքերը երերում են, եւ տարբեր սոցհարցումներ ցույց են տալիս, որ ընդդիմությունը, եթե առավել չէ ձայներով, ապա գոնե հավասարվում է։ Դուք հավատո՞ւմ եք այդ սոցհարցումներին եւ ինչպե՞ս կգնահատեք Էրդողանի շանսերը։ Շատ ճիշտ եք նշում իմաստը ձեր հարցը, որ այո, սոցհարցումներ այնտեղ շատ են լինում Թուրքիայում, շատ հաճախակի են լինում, շատ կազմակերպություններ կան, եւ մեծ մասը ես չեմ կարծում, որ արժանա հավատալներ են հրապարակում, որտեղ կապված են տարբեր քաղաքական ուժերի հետ։ Ես գերադասում եմ հավատալ ավելի այն սոցհարցումներին, որոնք իրականացնում են այն կենտրոնները, որոնք կապված են բիզնեսի հետ, որոնք նրանք ավելի շահագրգռված են իրական պատկերը ներկայացնելու։ Մասնավորապես ամենավերջին տվյալները, որ իմ ձեռքի տակ կային, ես դա էլ կարող եմ բերել, դա հենց նոյեմբերի տվյալներն են, որ սոցհարցում իրականացրել է մի կենտրոն, որը կապված է Ստամբուլի բիզնեսմենների այդ միության հետ, եւ այստեղից հետեւյալ եզրակացությունը կարելի է հանգել, որ որպես կուսակցություն, Էրդողանի կուսակցությունը, արդարություն զարգացում կուսակցությունը դեռևս առաջինն է։ Հիմնական ընդդիմադիր կուսակցությունը, Քեմալական ժողովրդի հանրապետական կուսակցությունը, նա զիջում է։ Բայց շատ է տարբերություն։ Չէ, չէ, մոտ է, արդեն մոտ է։ Դա մեկ։ Երկրորդը, եթե մենք ավելացնում ենք կոալիցիոն նաև պարտներների ձայները, այսինքն ինչպես ես նշեցի, այդ պանթուրքիստական կուսակցության Միլիեչի Հարեկետ պարտի ազգայնական շարժում կուսակցության եւ Լավ կուսակցության ի պարտիսի, որը ժողովրդի հանրապետական կուսակցության դաշնակիցն է, այդ դեպքում արդեն նույնիսկ ընդդիմության ձայները ավելի շատ են ստացվում, քան թե Էրդողանի եւ իր դաշնակցի ձայները։ Դա երկրորդ եզրակացությունը։ Եվ նաեւ երրորդը, որ բավական կարողանում է բարձր պահպանել իր վարկանիշը, ժողովրդների դեմոկրատիայի կուսակցությունը, ժողովրդ քրդամետ կուսակցությունը, որի ղեկավարները, հիմնադիրները մանտերում են, բայց կարողանում է այդ կուսակցությունը մտնել խորհրդարան 14-13%-ը, չանդամակցելով իդե որևէ դաշինքի։ Այո, այո։ Եվ հիմա Թուրքիայի քաղաքական սպես ընտրանին քննարկում է այն առաջարկը, որ հնչել է մոտավորապես մի քանի շաբաթ առաջ, որ բոլոր ընդդիմադիր կուսակցությունները միանան Էրդողանի դեմ։ Եթե դա տեղի ունենա, ապա կարելի ասել, որ շանսերը ընդդիմության, հնարավորությունները բավական բարձր կլինեն 23 թվականի համենայն դեպս խորհրդարանական ընտրություններում։ Կա նաև առաջարկ, որ մեկ թեկնածու ընդդիմությունը ներկայացնի Էրդողանի դեմ, օրինակ քննարկվում է Իսլամօղլուի թեկնածությունը, որը ժողովրդի հանրապետական կուսակցության ներկայացուցիչ է, որը հաղթեց Ստամբուլի ընտրություններում քաղաքապետի վերջի, բավական երիտասարդ դինամիկ անձնավորություն է,
նա դիտարկում է որպես դրական շատ կերպար Թուրքիայի քաղաքական կյանքում հնչում է նույնիսկ նաև Մերալ Աքշեների անունը որը ինչալյոց երկար տարիներ եղել է հենց Բահչելի կուսակցության անդամ Պանթյուրքիստական եւ մի խումբ իր համախոհներով դուրս է եկել այդ կուսակցությունից ստեղծել այդ լավ կուսակցությունը իր պարտիսի իսկ նրանք էլ են Պանթյուրքիստական մտածելակերպի գրողներ հետաքրքիր է չէ երկու հիմնական կուսակցությունները Էրդողանի կուսակցությունը եւ Քլիչդարոğlu-ի հաջորդի հանրապետական կուսակցությունը երկուսն էլ որպես դաշնակից ունեն Պանթյուրքիստական ուղղվածության կուսակցություններ եթե դա հաջողվի միասնական տեխնացու եւ միասնական դաշինք ստեղծել դա իհարկե Էրդողանի շանսերը կպակասեցնի բայց այստեղ խնդիրը նաե որ այդ ժողովրդների դեմոկրատիայի կուսակցության հետ ոչոք չի ուզում համագործակցել ամենայն դեպքում ժողովրդի հանրապետական կուսակցությունը չի ուզում համագործակցել իսկ դա նշանակում է որ բավական ուրեմն իրանց շանսերը միասնական Էրդողանի շանսերը մեծանում են այո այո որտեւ Էրդողանը գիտեք քրդակ բնակ շրջաններում բավական մեծ վարկանիշ ունի այդ ժողովրդների դեմոկրատիայի կուսակցությունը քրդամետը նա չի կարելի ասել որ ներկայացնում է քրդերի մեծամասնությունը ոչ մի զգալի մասը արևելյան վիլայետների քրդերի եւ Ստամբուլի որտեղ շատ քրդեր են մնակում գնում է Էրդողանի ետևից քանոնի ինդիմադիր դաշինքը այո այո Այնպես որ նաև գիտեք Թուրքիայում հիմա քննարկվում է հետևյալ խնդիրը որ եթե մեկ էլ հիվանդության պատճառով կամ էլ ինչ որ մի պատճառով Էրդողանը հրաժարվի իր կուսակցության ղեկավարությունից նախագահի պաշտոնից ով կարող է նրան փոխարինել իր կուսակցության շրջանակներից իր կառավարություն շրջանակներից եւ ավելի հաճախակի հնչում է Հյուլուսի Աքարի անունը Պաշտպանության նախարարի գլխավոր շտաբի նախկին պետի եւ հետաքրքիր առումով նա վերջին ժամանակները սկսել է բավական քաղաքական բնույթի հայտարարություններ անել։ Նկատի ունեք Զանգեզուրի միջազգային Այո, այո, եւ հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Ի դոկտորական ատենախոսություններ, չէ՞, Հարավային Կովկասի վերա։ Ես չեմ կարող ասեմ, որտեղ ես ծանոթ չեմ։ Հա, կարծեմ 2005 թվականին շուտ։ Ծանոթ չեմ ես։ Եվ այսինքն նաև քննարկում է այդ հնարավորությունը չնայած գիտեք նաև Թուրքիայում այն մոտեցումը կա որ երբ որ կարծում են որ Էրդողանը հիվանդ է որ կարող է այսպես ասած հրաժարվել չեն հավատում դրան այսինքն ոչ մի հիվանդություն էլ չունի ուղղակի ինքը այդպես ցույց է տալիս ես վերջերս նաև հետապնդումների էին ենթարկվում որ նման նորեր էին տարածվել այո այնպես որ բավական այսպես հայտապղեկտ է Թուրքիայի քաղաքական կյանքը ինչպես միշտ եղել է իմ ընդհանուր եզրակացությունը այն է որ եթե շատ այսպես կարևոր ինչ որ անսպասելի իրադարձություն տեղի ունենա Էրդողանը կհասնի հաղթանակի 23 թվականի ընտրություններում եւ որպես նախագահ եւ իր կուսակցությունը եւ իր կոալիցիան կհաղթեն Շնորհակալություն պան Սովրեսյան Ես եմ շնորհակալ Հիշեցնեմ, որ այսօր Սիվիլենթի տաղավարում զրուցում էի թուրքագետ ակադեմիկոս Ռոբեն Սաֆրեսյանի հետ։ Առողջ եղեք եւ շարունակեք հետևել Սիվիլենթին։